Ողջունենք ձեզ հարգելի ներկաներ, Աստակ լսարանի սիրելի բարեկամներ։ 78, ավասիկ մեր 78-րդ հանդիպումն է Աստակ լսարանի միջոցով եւ ինչպես արդեն գովասներով լավադայակ եք, թե մեր այսօրվա հյուրն է տասախոս դոկտոր Վահրամ Բալայանը, Արցախի ազգային ժողովի արտաքին հանձնաժողովի նախագահ։ Թեման մեր այսօրվա Արցախյան հակամարտության չփակված էջը։ Այս է մեր թեման, որ դոկտոր Վահրամ պիտի ձեգուցե հավաքական վերադարձի իրավունքի, քերիներու ազատարձակման հնարավորություններու եւ հոգեվոր մշակութային ժառանգության իրավիճակի մասին։ Բնականաբար դոկտորի ձեգության յետք հերթը ցերն է, որբեսի ցեր մեջբերումներով եւ հարցերով դոկտորին ուղղված անշուշտ ավելի խորանանք որոշ թեմաների կամ մանրամասնությունների մեջ։ Դոկտոր Վահրամ, եթե պատրաստ եք, հարթագծերն է հրամեցեք։ Շնորհակալություն, հրավերի համար շնորհակալություն։ Ուրեմն ընդհանուր առմամբ պիտի ասենք, որ հայ հանրության մեջ եւ ինչու միայն հայ հանրության մեջ, նաեւ միջազգային որոշ հարթակներում անդադ այդ քննարկման նյութը կա, Արցախյան էջը փակված է, թե փակված չի, ասենք Հայաստանի իշխանությունների մոտեցումը մեկ է, տարբեր քաղաքական կառույցների պետք է ասեմ իմ դիտարկումներով, որ այդ էջը փակված չէ։ Ինչու չի փակված, երկու կարևոր հանգամանքներից ելնելով, առաջինը, որ ես անչափ կարևոր եմ համարում, արցախայության հազարամյակների պատմությունը, դրա վկայությունը, որ միշտ այդ ժողովուրդը պայքարել է իր հայրենի հողում ապրելու, մենք հազարամյակների ընթացքում դժվարություններ ենք ունեցել, բազում դժվարություններ, պահ է եղել, երբ կարծես թե թվում էր, որ արդեն Արցախ էլ չպիտի լիներ, բայց ամեն անգամ այսպես վերհառնվել է եւ փորձել է իր տեղը դեր ունենալ հայ իրականության մեջ։ Երկրորդ կարևոր հանգամանքը Արցախի կարևոր շատ դեպքերում նաև չբացատրվող քաղաքական հանգամանքը, որ էական է ոչ միայն հայ իրականության համար, հայության համար, այլ նաև բազմաթիվ տարածաշրջանային եւ ընդհանրապես խոշոր տերությունների համար։ Այն նայեք, եթե դուք ուշադիր հետևեք զարգացումներին, 20 թվականի սեպտեմբերյան պատերազմը երբ սկսվեց, այդ 44-օրյա պատերազմ, որ ասում ենք, որտեղ մենք ցավոք սրտի պարտություն կրեցինք, դրանից հետո նոյեմբերի 10-ի այդ տխրահռչակ հայտարարությունը ըստ էության դրանից հետո արդեն պարզ էր զարգացումները ինչպես պիտի լինեն եւ հետագայում արդեն փաստորեն մեծ տերությունների համաձայնությամբ եւ Հայաստանի Հանրապետության թողտվությամբ, եթե այսպես ասենք, փաստորեն այս տարածքը Արցախի Հանրապետության տարածքը բռնազավթվեց։ Այս Հայաստանի Հանրապետությունը փաստաթղթերով մշտապես մեր անվտանգության երաշխավորն էր, բայց եթե հիշում եք 23 թվականի սեպտեմբերի 19-ին այդ հարձակման նախօրյակ ընթացքում Հայաստանի Հանրապետության ղեկավարը ներկայացրեց, որ ինքը չի խառնվելու այդ կոնֆլիկտին։ Հասկանալի է, որ 120,000 ազգաբնակչությունը շրջափակված անհնարին է դիմակայել թուրք-ադրբեջանական տանդեմին, էլ չեմ խոսում Իսրայելի աջակցությունը, միջազգային ահաբեկչական խմբավորումների եւ Պակիստանի։ Եվ եղավ այն, ինչ եղավ, այսինքն այդ մեծ բռնատեղանությունը ցեղասպանական գործողություններով, բայց բանը նրանումն է, որ այն նայեք տեսեք, այդ 20 թվականի այդ զարգացումներից հետո աշխարհի այդպես գլոբալ առումով ռազմաքաղաքական իրավիճակը երկրագնդի, եթե այսպես կարելի ասել, ինչ որ ձևով փոխվեց։ 20 թվականից հետո արդեն շուտով սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը։ Ես իդեպ ասեմ, որ այս մեր պատերազմով ես գնահատում եմ, որ համաշխարհային երրորդ պատերազմը սկսվեց, որտեղ ուժերի բալանսը տարածաշրջանում փոխվեց, այսինքն Ռուսաստանը
ականատես եղանք Սիրիայում ինչ զարգացումներ եղան, այսինքն Թուրքիան այստեղ բավականին հասկանալի է, որ դարեր շարունակ Ռուսաստանը Թուրքիային զսպող հանգամանք է եղել եւ թուլացած Ռուսաստանի պայմաններում Թուրքիան նորից այսպես սկսեց ակտիվանալ եւ Սիրիայում դուրս բղվեց ըստ էության Ռուսաստանը, Պարսկաստանը եւ այդ տարածաշրջանում թելադրողը դարձավ Թուրքիան։ Դրան հաջորդեց Պարսկաստանի հետ կապված զարգացումներ, այսինքն մեկը մյուսին կարծես թե այսպես հաջորդում է Պարսկաստանը արդեն թե Լիբանանում, թե Սիրիայում արդեն ինչ մանավանդ Սիրիայում արդեն թելադրող չի, ազդեցիկ ուժ չի եւ այս պարագայում արդեն նրան շուրջը օղակը սկսում է այսպես ավելի սենվել, առավել եւս որ արդեն հայկական Արցախը չկա, Արցախի հանրապետությունը չկա եւ Իրանի հետ 200 կիլոմետր Արցախի հանրապետության սահմանը, որը իրենց համար բավականին անվտանգ սահման էր։ Ես երբ ազգային ժողովի փոխնախագահ էի, Իրանում էի 18 թվականին, իրենք անդադ ինձ հարցնում էին, ինչ նպատակներ ունեք այդ սահմանը պիտի պահեք, թե չեք պահում։ Եվ իրենք շահագրգռված էին, որ մենք այդ սահմանի վրա նստած ունենք։ Բայց ցավոք սրտի 20 թվականին իրենք որոշ ակտիվություն ցուցաբերեցին, որպեսզի մենք կարողանանք դիմակայել։ Ավելին ասեմ, որ ինչ որ պաշտպանում էին Ադրբեջանի։ Դրա վկայությունն է նաև նույնիսկ Խոմեյնիի հոգևոր առաջնորդի մակարդակով հայտարարվեց, որ ողջունում են Ադրբեջանը, որ իր տարածքային ամբողջականությունը այսպես վերականգնվեց, բայց այսօր փաստեր կան, որ հոգևոր առաջնորդի շրջապատի փորձագետները ափսոսանքով են բանանում, որ իրենք սխալվել են այդ հարցում, որ պետք է հայության պաշտպանեին, Արցախի հանրապետությանը պաշտպանեին, որպեսզի իրենք թիկունքը այսպես ամուր լինի։ Այսինքն այսօր փաստորեն Իրանի շուրջ այդ օղակը սեղմում է եւ նրանք հասկանում են հայկական գործոնի կարևոր դերակատարությունը իրենց անվտանգային համակարգում։ Հետևաբար այս պայմաններում տարածաշրջանի դերակատարները ինչ որ ձևով հուշում են, որ որոշակի շահագրգռվածություն ունեն։ Եվ ասեմ, որ Ռուսաստանը բնականաբար այդ ձգտումը ունի, որովհետև հրաժարվել Արցախից դա նշանակում է հրաժարվել այսր Կովկասից, դա նշանակում է միաժամանակ հրաժարվել Մերձավոր Արևելքից։ Այսինքն որտեղ այսր Կովկասի միջոցով է Մերձավոր Արևելքում նա իր ազդեցությունը պահում, դա նշանակում է նաև Իրանից հեռանալ, այսինքն Իրանի հետ ըստ էության սահման չունենալ, այսօր Կովկասը սահման ունենալով Իրանի հետ ըստ էության Ռուսաստանը ուներ այսօր սահման Պարսկաստանի հետ։ Այդ սահմանը այսօր ըստ էության խախուտ է, Ադրբեջանի վստահելի պարտնյոր չի, Հայաստանը ինչ որ միտեղ արդեն սկսում է թեքվել դեպի Եվրոպա, եւ այս պարագայում Ռուսաստանը խնդիրներ, այսինքն Ռուսաստանի սահմանը հասել է Հյուսիսային Կովկաս, այսինքն Կովկասյան լեռնաշղթա է ասել։ Մյուս կողմից էլ եվրոպական երկրները համար են այսպես նոր խնդիրներ առաջանում, առաջի հերթին այդ ուժային այդ բալանսի փոխումը, այսինքն Թուրքիան ավելի այդպես ագրեսիվ է դարձրել, ավելի Թուրքիան ավելի պահանջող է դարել եւ այս պարագայում եվրոպացիները չնայած պաշտպանում էին Միացյալ Նահանգների հետ միասին Ադրբեջանին, նրանք էլ հասկացան, որ այս պարագայում այդ ուժերի բալանսի փոխման պարագայում տարածաշրջանում պատերազմների հնարավորությունները ավելի է մեծացել եւ պատահական չէ, որ Շվեյցարիայի խորհրդարանը երկու պալատները որոշում են կայացրել, որ կառավարությունը, արտգործնախարարությունը համաժողով կազմակերպի, որին պետք է մասնակցի
ինչպես Ադրբեջանը, այնպես էլ նաև Արցախյան կողմը։ Այսինքն Արցախի սուբյեկտայնությունը նրանք ընդունում են, որ դա կա, եւ պատահական չի, որ այստեղ պատվիրակություն եկավ եւ հանդիպում ունեցանք Շվեյցարիայի խորհրդարանի ներկայացուցիչների հետ եւ նրանք իրենց պատրաստակամությունը հայտնեցին, որ այդ միջնորդի առաքելությունը իրենց վրա վերցնելու եւ այս ասպարեզում աշխատում ենք, փորձում ենք, որ իսկապես այդ միջազգային համաժողովը կայանա, հավաքական վերադարձի հետ կապված հարցերը քննարկվի։ Ես չեմ խոսում միջազգային դատարանի մի քանի որոշումները, որոնք բխում են մեր շահերից, սրանք նույնպես խոսում են, որ նրա մասին, որ միջազգային հանրությունը նույնպես առօրեական է համարում Արցախայության հավաքական վերադարձի հարցը։ Իսկ ինչ վերաբերվում է գերիներին, ապա պիտի ասել, որ այս ուղղությամբ եղած ռեսուրսներով փորձում ենք աշխատել։ Ճիշտ է, ես ինչքան տեղյակ եմ, Հայաստանի Հանրապետության իշխանություններն են որոշակի փորձեր անում, բայց դրանք ճապաղ փորձեր են։ Փորձեր են անում նրա համար, որովհետև նրանք լավ գիտեն, որ այսօր Ադրբեջանը այս շինծու դատավարությունը վարում է նրա համար, որպեսզի Հայաստանի Հանրապետությանը դարձնի ագրեսոր երկիր։ Այսինքն, որ այդ ամենի պատասխանատուն Հայաստանն է եւ կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները այսօր զգում են, որ այդ մութ ամպերը կուտակում այս տեսանկյունից Հայաստանի Հանրապետության վրա, որովհետև Ադրբեջանը ըստ էության ուզում է լեգիտիմ այդպես հնարավորություն ստեղծել, պարարտ նախապատրաստել հերթական ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ կատարելու։ Ցավոք Հայաստանի Հանրապետությունը առ այսօր այդպես այդ համապատասխան քայլերը տեսանելի չէ գերիների ազատման հետ կապված, բայց տարբեր քաղաքական ուժեր, հասարակական կառույցներ այստեղ որոշակի այսպես աշխատանք է կատարում եւ եթե չգիտեմ ինֆորմացված է տեղյակ եք թե չէ հայ դատի կենտրոնական խորհուրդը մեծի մարմին ձևավորեց այդ հարցերը համակարգող մի 10 օր առաջ այդպիսի մի նիստ ունեցանք, որի նպատակային է, որ այդպես մի մարմին ձևավորվի եւ այդ մարմնի լիազորությունները այդ կանոնադրությունն է մշակվում, որ այդ մարմինը կարողանա կոորդինացնի այդ աշխատանքները գերիների ազատման հետ կապված, ասեմ, որ այդ ասպարեզում նաև որոշակի աշխատանք է կատարում Կիլիկիայի Մայրաթորի կողմից, տվյալ պարագայում կաթողիկոսի Արամ Արաչինի կողմից, նա նամակով այդ հարցով դիմել է Տրամպին, տարբեր երկրների առաջնորդների հետ հանդիպումներում նա այդ հարցն է բարձրացնում եւ փորձ է արվում այս ասպարեզում նույնպես փորձ անել ինչ որ նպատակի հասնել։ Ցավոք Ադրբեջանը համառորեն այդ շինծու դատավարությունը վարում է, մեկ էլ եմ ասում նպատակ ունենալով այդ դատավարությունը օգտագործել, մեղադրել այդ մարդկանց, հայկական կողմին մեղադրում է ֆաշիզմի մեջ, զավթողական գործելավոճի մեջ, փորձում է դրա միջոցով Հայաստանին տասնյակ միլիարդների հատուցում պահանջել Հայաստանի Հանրապետությունից, այս հանգամանքները կան։ Մեր ամենացավոտ հարցերից մեկը մնում է գերիների վերադարձի հետ կապված ներողություն պատմամշակութային ժառանգության պահպանման հարցը։ Եթե դուք նկատել եք, Ադրբեջանը փաստորեն այսօր Արցախի Հանրապետության տարածքը բռնազավթելուց հետո փորձում են նաև վերացնել հայկական հետքը Արցախից։ Եվ այդ ասպարեզում դա բավականին ակտիվ գործունեություն է ծավալում։ Առաջինը դա նորից ջրի երես հանվեց այսպես կոչված աղվանական տեսությունը,
ըստ որի փաստորեն Արցախի հանրապետության տարածքի բոլոր հուշարձանները, մանավանդ եկեղեցիները, խաչքարերը աղվանական ծագում ունեն եւ հայերը որևէ կապ չունեն այդ ամենի հետ։ Գանձասարն է այդպես ներկայացվում, Դադիվանքն է այդպես ներկայացվում է բանը Ամարասը եւ մյուս մեր բոլոր բազմադարյան այդ կառույցները եւ ասեմ, որ այս վերջի 2 տարիների ընթացքում 11 կոնֆերանս է կազմակերպել միջազգային եւ այս վերջերս էլ նմանօրինակ կոնֆերանս կազմակերպեց Վատիկանում, ցավոք սրտի Վատիկանն էլ ինչ որ ձևով դարձավ աջակից այդ կեղծ թեզերը հանրայնացնելու, տարածելու առումով, որ այդ ուդիական է եւ ուդիական համայնքի վրա ելնելու այդպես փորձում են աշխատանք տանել մեր մշակութային ժառանգությունը սեփականացնելու համար։ Ասեմ, որ դրանց զուգահեռ փաստորեն ոչնչացվում է նաեւ առաջի հերթին այն հուշարձանները, որոնք հայատառ են, որտեղ դա, եթե հիշում եք Ալիևը Ծակուրի եկեղեցու դիմաց 17-րդ դարի կանգնեց եւ ձերքով այդպես ցույց է տալիս, որ հայերը ահա իրենց տառերը գրել են այս եկեղեցու վրա, պետք է այս ամենը ջնջել եւ նույնիսկ Ադրբեջանի մշակույթի նախարարության կից այսպես մի մարմին է ձևավորվել, որը հենց զբաղվում է այդ ամենի կեղծելով, այսինքն հայկական տառերը մաքրելով, հայկական հուշարձանները ձևախեղելով, եւ դուք գիտեք, որ Ղազանչեցոց եկեղեցին վերափոխվել է, չեմ խոսում կանաչ ժամի մասին, որ լիովին հիմնահատակ կործանվել է, ոչնչացվել է Բերձորի նորակառույց եկեղեցին, Ջեբրայելի այս հատվածի նորակառույց եկեղեցին ոչնչացվել, միաժամանակ նաև ոչնչացվում է մանավանդ ազատագրական պայքարի հետ կապված բոլոր հուշարձանները, մեր պետականությունը հիշեցնող բոլոր հուշարձանները, ոչնչացվեց Արցախի հանրապետության առաջի հերթին ազգային ժողովի շենքը, կառավարության շենքը, ազատամարտիկների միության շենքը ոչնչացվեց, մեր համալսարանը, Արցախի պետական համալսարանը, որ գեղեցիկ այդպես վերանորոգված շենք էր, շատ հայկական ճարտարապետական ոճով կառուցված, նույնպես տուփակերտ կառույց էր, ամբողջ տուփը այդպես երեսից մաքրվեց եւ իրենց ձևով այդպես վերանորոգեցին այդ շենքը եւ դարձրին Ղարաբաղի համալսարան, այսպես ադրբեջանական համալսարան դարձրեցին, ել չեմ խոսում գյուղերում ընդհանրապես ինչքան ազատագրական պայքարի նվիրած հուշարձաններ կա, խաչքարեր կա, մանավանդ լիովին ոչնչացնում են, նույնիսկ իրենք էլ են այդ ամենը ներկայացնում, ցույց են տալիս, հայերական պատերազմի հետ կապված հուշարձաններն են ոչնչացնում, ոչնչացվեց Մարշալ Բաղրամյանի, Մարշալ Խուդյակովի Արմենակ Խափերյացի թանգարանը ոչնչացվեց եւ նրա հուշարձանը ոչնչացվեց, Շուշիում Իվան Թևոսյանի ԽՍՀՄ ծանրարդյունաբերության նախարարի նախկին այդ հուշարձանը, Նեսոն Ստեփանյանի կրկնակի հերոս Նեսոն Ստեփանյանի հուշարձանը ոչնչացվեց եւ այսպես շարունակ դա կարելի է այսպես երկար թվարկել, ընդհանրապես այն հուշարձանների վրա, որտեղ ազատամարտիկի, այսինքն զինվորական հագուստով հուշարձան կա, լիովին ոչնչացնում են այդ ամենը։ Բան այնուհետև ասեմ, որ մեր պանթեոն, մեր եռաբլուրը, եթե այսպես ասենք, այսինքն այն հուշարձանը, որ կար զոհվածների այդ եղբայրական գերեզմանոցը, այնտեղ էլ է պղծվել, այսինքն քանդվել է, դրան զուգահեռ էլ, ասենք, կառուցում են մզկիթներ, օրինակ Քարին տակի նշանավոր այդ գյուղը, որ նրանց կոկորդին ոսկոր էր դարձած, ամբողջ գյուղը ոչնչացրել են եւ գյուղում մի հատ նոր մզկիթ են այսպես կառուցել, կամ նման կամ օրինակ Շոշ գյուղում
այս նշանավոր գյուղում բնակարանների տներից մեկը, առանձնատներից մեկը դարձել են էլի մզկիթ։ Այնպես որ այս գործընթացը շարունակվում է եւ մենք փորձում ենք մեր համեստ հնարավորություններով հակազդել, ասեմ, որ այս վերջերս իմ հեղինակությամբ եւ Մելանիա Բալայանի բանը մենք Արցախի հանրապետության նյութական մշակույթի հուշարձանները երկաթորյակ գիրք ենք պատրաստել անգլերեն լեզվով 1150 Բոստոնում երի մոտակա ժամանակներս կտպագրվի, այնուհետև մենք փաստորեն առանձին հատորյակ ենք կազմել Աղվանից եկեղեցու, Աղվանից կաթողիկոսի նստավայրերը, մոտավորապես 350 էջանոց գիրք կլինի, դա նույնպես կհրատարակենք հայերեն, ռուսերեն եւ անգլերեն լեզուներով, փորձում ենք առանձին հոդվածներով հանդես գալ Արցախի թեմի կողմից հուլիսի սկզբին նախատեսում է Երևանում հավատարմագրված դեսպանների համար մեծ խոշոր ցուցահանդես կազմակերպվել, որ կոչվում է ներողություն մի րոպե գիտեմ գիրքը էստեղ է կարող եմ ցույց տալ ցավոք էստեղ չէր մենք առանձին գիրք ենք վտանգված ժառանգություն այսպես առանձին գիրք ենք բանարել հրատարակել որտեղ պետք է դեսպաններին տրվի այդ ամենը հայերեն, ռուսերեն եւ անգլերեն լեզուներով միաժամանակ նաև կարճ ֆիլմ եք նախապատրաստել ցուցադրության համար ու նաև ցուցադրություն է այդ ամբողջ դա պետք է նաև հայ դատի Եվրոպայի գրասենյակի հետ որոշակի պայմանավորվածություն կա աշխատանք է տարում որ նաև փորձարվի այդ ցուցահանդեսը նաև Եվրոպայում այդ ամենը ցույց տրվի նո այդ աշխատանքներն է արվում մոտավորապես այսքան Ահավասիկ շատ բարի լավ եթե հարցեր ունիք հարկերի ներկաներ կամ մեջբերումներ խնդրեմ հերթեցերն է հրամեցեք անշուշտ հերթով սկսենք կամ հերթով արիզդանք մինչ այդ եթե կարդոնեք դոկտոր ես հարցումը տամ ցեզ այո այսպեսի դոկտոր Վահրամ այսպեսի թեզ գա այսինքն ոմանք ուզում են այսպես խանգարել իրավիճակը եւ ասում են որ նույնիսկ եթե հավաքական վերադարձի իրավունքը դրվի արցախցիները չեն վերադառնալու այսպեսի թեզ կա համաձայն եք գիտեք նայեք 2020 թվականի պատերազմից հետո ըստ էության համարյա ժողովուրդը էլի մեծամասամբ դուրս էր եկել նույն ձևով ժողովուրդը հետ վերադարձավ որպեսի այսինքն ես ինչ եմ դա ասում 1795-97 թվականներին երբ աղա Մոհամմադ Շահը մտավ Արցախ ավերեց ոչնչացվեց որից հետո նաև սովն ու համաճարակ սկսվեց մարդիկ մահացան մի մասը թողոցին հեռացան նորից էլի հետ վերադարձան իրենց հայրենիքը վերաշինեցին մի քանի տարի հետո այսինքն ուզում եմ ասել որ դա սխալ տեսակետ է ժողովուրդը ես շատ եմ հանդիպում մեր մարդկանց այսօր էլ մի քանի հոգու հետ հանդիպեցի մարդիկ իսկապես բավականին այդպես խոր ընկճված են եւ ամեն պահի սպասում են որ այդ հնարավորությունը ստեղծվի նորից վերադառնան իրենց տները որտեվ ինչի պիտի չվերադառնան այսինքն հրաշալի երկիր մարդիկ հազարամյակներ դարեր շարունակ աշխատել են, բան են ստեղծել են տեղ ապրելու հնարավորություններ են ստեղծել։ Այնպես որ դա սխալ տեսակետ է պարզապես խնդիրը նրա մեջ է որ անվտանգային որոշակի համակարգ է պետք գործի։ Մենք երբ ասենք մանավանդ դրսի падգամավորները եկել էին, նույնիսկ անցյալ աշնանը Ամերիկայի կոնգրեսականները կային, մենք իրենց հետևյալն ենք եկել, որ Հայաստանի հետ պետք է անխաթար սահման ունենանք եւ պետք է
ադրբեջանական ուժեր այնտեղ չլինի, այսինքն պետք է միջազգային ուժեր լինեն, որոնք խաղաղություն կպահեն եւ ժողովուրդը կապրի։ Սա է, այսինքն անվտանգային համակարգ լինելու պարագայում ես համոզված եմ, որ 95-100%-ով մարդիկ կվերադառնան նորից իրենց տները։ Շատ լավ, շնորհակալություն, ընկերշան, հրամեցեք։ Այո, հարգելի բարամ, նշեցիք, որ երբ բալատ խորհրդարանի որոշումը նաև երկխոսության հարթակ դրամատրելու Ադրբեջանի եւ Արցախի ներկայացուցիչներուն։ Եվ այստեղ ուրեմն գազեմ, որ մենք պետք է գտնանանք Արցախի ներկայացուցիչներու հանգամանքին վրա, այդ կնշանակե, որ pedagogan հիմնարկներու Այո, գողմե լիազորված ներկայացուցիչ ըստ Շվեյցարիայի խորհրդարանին։ Ուրեմն ադով իսկ կարևորվի pedagogan հիմնարկներու շարունակությունը գոյության շարունակությունը գազեմ, որ կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող առաջադրանք է եւ այս շրջազիրին մեջ քանի որ նախագահի լիազորությունների ժամկետի ավարտն է եւ սահմանադրության լիազորությունները կստանցնի խորհրդարանի նախագահը, որը նույնպես արգելափակված է իբրև Բաքուի մեջ բաղվող քերիներուն հետ։ Ուրեմն այստեղ բնականաբար պետք է նաև սահմանադրական ելք մի խնդրեի այս բոլորը բացատրել, որովհետև եթե նույնիսկ ադրբեջանցիները, որ թերևս չեմ կարծեր, որ թյուրին համաձայնին, բայց եթե այդ երկխոսության հարթակի ընտարաչելու լա իրավական ելքը ինչպես պիտի լա Արցախի բարակային, Արցախի ներկայացուցիչները ինչպես պիտի ճշտվին, որովհետև կարծեմ, որ բավական կարևոր խնդիր է։ Այո, շնորհակալություն հարցի համար, ուրեմն ասեմ, որ մեզ մտահոգումներից աշնանից դրանով զբաղվում էինք մենք օրենքների մեջ այդ ունես համարալության մեջ Ցայնը լսելի չէ, արամ ցայնը լսելի չէ։ Այո, իմ քովս արդ խանգարում բկա գերեւի։ Ինչ։ Հա, հիմա ավելի հստակ է, բարձր։ Կգրտեք պատասխանը։ Այո, հիմա նոր հստակ է։ Ուրեմն աշնանից սկսած դեռ մի 5-6 ամիս առաջ, երևի 7-8 ամիս ավելի շուտ, մենք նախաձեռնել էինք ազգային ժողովում այդ համանդրական փոփոխությունները եւ այդ համանդրական փոփոխությունները կատարել ենք, այսինքն ազգային ժողովին հնարավորություն է ընձեռնվել, որպեսզի ինքը նորից նախագահ ընտրվի։ Ուրեմն չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, մենք իսկապես բանը, բայց այստեղ մի նրբություն կար։ Ազգային ժողովի միջև նախագահ ընտրելը նախագահի ազգային ժողովի նախագահը պետք է դառնար նախագահի պաշտոնակատար։ Մենք քանի որ նախագահը գերության մեջ է Դավիթ Իշխանյանը եւ նախագահի պաշտոնակատար կար, մենք ստիպված էինք, որ ազգային ժողովի նոր նախագահ ընտրեինք։ Եվ երկար քննարկումներից հետո ազգային ժողովի նոր նախագահ ընտրեցինք, որը այս պահին հանրապետության նախագահի պաշտոնակատարն է, իսկ սահմանադրությամբ ազգային ժողովի փոխնախագահը ավտոմատ դառնում է ազգային ժողովի նախագահի պաշտոնակատար։ Այսինքն այս տեսանկյունից իշխանության թևերը այսպես համալրված է, ճիշտ է մենք դրանով չենք սահմանափակում, պարզապես ուզում եք մի քիչ իրավիճակը փոխվի, որպեսզի նաև անդրադառնանք նախագահի ընտրության հարցին, այսինքն իսկական նախագահը ընտրենք, այսպես, եթե այսպես ասենք։ Եվ այս տեսանկյունից մենք դրսի հետ դիվանագիտական լեզվով խոսող մարմինը ունենք, այսինքն ժողովրդի կողմից ընտրյալ այդ մարմինը ունենք, եւ կարծում եմ հենց պատահական չի, որ Շվեյցարիայի parlamenti ներկայացուցիչ երբ եկավ, մոտեցումներ եւ մոտորապես այդպես ճանապարհի մի քարտեզի նման բան ուրվագծեցինք։
Այո, լավ, այլ հարցումներ կամ մեջբերումներ, եթե կան կլսենք։ Բարոն Ջամբազյան, հրամեցեք։ Միան միկրոֆոնը միացեք։ Այո, Դոկտոր Բարամ, շնորհակալություն այս լուսաբանական խոսքերուդ համար։ Ունիմ հարցումը նախասեմ ներկուս խանգարված Արցախահայության հոգեվիճակը հայտնի է եւ զգալի է նաեւ համայն հայության հոգեվիճակին։ Ինչպես կբնորոշեք սակայն Հայաստանի Հանրապետության իշխանավորներու լրությունը մանավանդ քաղաքական գերիներու եւ մշակութային ժառանգներու ոչնչացման հանդեպ անդարբերությունը արդյոք այս մեկը դիտավորյալ մեկ գործընթաց է ծեր գոմե ինչպես կարելի է բացատրել։ Շնորհակալություն, ուրեմն եթե դուք նկատել եք իստումա նաև լրատվության հետևում տեսնում եք հանրապետության այս հանրապետության իշխանությունները հետևյալ հայտարարություն են արել։ Չենք լսել։ դոկտոր Վարամ նորեն ցայնի խանգարում ունենք, կգրկնեք Չի հաջիկ։ լսվում։ Հիմա Հիմա լսվում է։ Այո, հրամեցեք։ Հիմա լսվում է։ Այո, Ուրեմն լսվում։ այո, տեղեկատվությամբ եթե դուք նկատել եք, արդեն այս վերջին ամիսներին անդադ դրա մասին խոսում էր, նույնիսկ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում անդադ ընդդիմության հետ այդ վեճեր ներգնում, որ իշխանության թեւը հետեւյալն է ներկայացում, որ Արցախի էջը փակված է փաստորեն, այսինքն հանրապետության ղեկավարը հայտարարել է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախի հանրապետության տարածքներն է դրա մեջ։ Դա բացահայտ այդպես ասվել է, դեռ չեմ խոսում, որ 22 թվականին Պրագայում այդ ամենը ներկայացվել էր։ Դրա մասին ամեն օր խոսում են։ Հետևաբար, այսինքն իրենց համար այդ էջը փակված է եւ ամեն անգամ նրանց մտահոգությունը այն է, որ Ադրբեջանը այդպես երբ դրա մասին խոսում է, Ադրբեջանը ավելի ագրեսիվ է դառնում։ Իրենք այդպես իրենց մտահոգությունը դրա մեջ է, բայց ամբողջ խնդիրը դրա մեջ է կայանում, որ եթե մարդը Թուրքին ճանաչում է, ապա պետք է լավ հասկանա, որ նրանց պահանջները, ինչպես ասում են, անսպառ են։ Այսինքն նրանք վերցնում են այնքան, ինչքան իրենց հնարավորություն։ Այսինքն եթե ինչքան էլ դուք քեզ խելոք պահես, ինչքան էլ դու ասես Արցախը քոնն է, քեզ նվիրում ենք եւ նա ավելին է ուզում, չէ՞։ Եվ այդ ամենը հո չեն թաքցնում, ասում են, որ Սյունիքը իրենցն է, Երևանը իրենցն է եւ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքը հրճակել են այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի տարածք։ Այսինքն իշխանությունների այդ պահվածքը չեմ կարծում, որ ինչ որ ձևով զսպող հանգամանք կարող է դարձնել Ադրբեջանի համար։ Ավելին, իմ կարծիքով դա Ադրբեջանին նայեք, եթե դուք հետևեք Ալիևի խոսակցությանը, այն տպավորությունն է ստեղծում, որ աշխարհի ամենահզոր պետությունը դա Ադրբեջանն է եւ բոլոր երկրների հարցերը կարող է լուծել։ Այսինքն էյֆորիան այսօր որ տիրում է Ադրբեջանում, այսինքն ինչ որ միտեղ իհարկե հասկանալի է, որ իրողությանը, իրականությանը չի համապատասխանում։ Այնպես չէ, որ Ադրբեջանը այն հզոր պետությունն է, որ հայ ժողովուրդը չի կարող նրա դեմ պայքարել, իհարկե հասկանալի է առանց Թուրքիա։ Եթե պարզապես թուրքական գործոնը չլիներ, Ադրբեջանը ոչինչ չէր կարող անել Հայաստանի Հանրապետությանը եւ ընդհանրապես Արցախի Հանրապետության հետ։ Այս հանգամանքը կա եւ ես կարծում եմ, սա պետք է նաեւ մատուցել ժողովրդին, որպեսզի նաեւ ժողովուրդը հոգեբանորեն այդ ընկճված վիճակից դուրս գա, այսինքն այնպես չի, ես մեկ էլ եմ ասում, եւ դա կյանքում մենք ապացուցել ենք առաջի պատերազմի ժամանակ 1991-94 թվականներին, երբ Ադրբեջանը 3-4 անգամ մեզանից ավելի շատ զինված էր, բայց մենք փայլուն հաղթանակ տարանք։ Այսինքն ապրիլյան պատերազմում կամ 16 թվականին նրանք չկարողացան որևէ այսպես հարց լուծել։ Պարզապես ցավոք սրտի այդ անօթաչու սարքերը եւ մեր այդ օթի բաց լինելը մեզ համար կործանարար եղավ, ինչպես այդ
դուք եք ձեր աչքով տեսնում եք Լիբանանի օդը բաց է եւ դրա համար Իսրայելի ավիացիան ուզում անում է, այսինքն այդպես է եւ այդ վիճակի մեջ էլ ենք հայտնվել ենք նաեւ մենք, այսինքն այդ հարցերը լուծելու պարագայում մենք կարող ենք նորմալ դիմակայել մեր ճշտամիներին։ Հիշեցիք թանկարանները հիշեցիք։ Հարցում թանկարաններու կամ թանկարանների փոխանցագությունը այնտեղ են մնացին այնտեղ լրիվ։ Ուրեմն ասեմ, մեզ բարեբախտաբար հաջողվել է պատմության թանգարանի համարյա 90%-ը տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, մի մասը 20 թվականին է տեղափոխվել, մի մասն էլ հետո տեղափոխվեց, բայց պետք է ասեմ, որ պատկերասրահը Շուշիի լիովին թալանվեց, քարերի բանը թանգարանը թալանվեց, Հադրութի թանգարանը թալանվեց, այսինքն թանգարանների մեծ, բայց Արցախի պատմության թանգարանը, այսպես ասած, փրկվել է եւ այսօր մենք տարբերակներ ենք որոնում, տեսնենք հնարավորություն կլինի Հայաստանի Հանրապետությունում ունենալ Արցախի պատմության այդպես մի հատ թանգարան։ Իհարկե հասկանում եմ այսօրվա իշխանությունների գոյության պայմաններում հազիվ թե դա իրականություն դառնա, այնուամենայնիվ այդ նմանատիպ ցանկություն ունենք եւ փորձում ենք նաեւ կաթողիկոսի հետ համագործակցաբար հայոց ամենայն կաթողիկոս վեհապարի հետ համագործակցաբար փորձում ենք այդպես մի նմանօրինակ փորձենք տեսնենք հնարավոր է նման հարց լուծել։ Իսկ Կանցասարի թանգարանի մասին դերակցություն ունենք։ Չէ, նայել է թալանվել, նայել է մնացել։ Ներառյալ ցերակիր աստվածաշունչերը եւ այլն։ Չէ, գիտեք, ես ասեմ, որ ուրեմն այնտեղ բարեբախտաբար Գանձասարի թանգարանի բաների մեծ մասը կրկնօրինակներ է եղել։ Այդ կրկնօրինակները պահվում է Մատենադարանում։ Շատ լավ։ Շատ լավ։ Ես այնտեղ էի Արցախը չնգած Շուշիի քորքերի մեծ մասը տեղափոխվել էր Ստեփանակերտ։ Այո, մոռացա եւ դա էլ ասեմ, այո, Շուշիի գորգերի մեծ մասը, քանի որ դա մասնավոր հավաքածու է եղել, դեռ 20 թվականին, կարելի ասել 80-90%-ը տեղափոխվել է։ Սել ուզում եք տեղափոխվել է դեպի Հայաստան։ Այո, բերվել է Երևանում է գտնում։ Շատ լավ, շատ լավ։ Լավ, այլ հարցեր եթե կան գլսենք։ Լավ, երևի այսքանով բավարարվենք։ Շնորհակալություն գայտնենք մեր այսօրվա հարգելի տասախոսին դոկտոր Վահրամ Բալայանին այս հագիր զեկուցման համար եւ նաեւ ձեր հարցումներու եւ մեջբերումներուն համար Գեշան։ Մենք այսօրվա հանդիպումը այսպեսով պիտի ավարտենք, անհույսով որ գրգին կմիանանք նաեւ մեկ ամիսի հետ քիչ հետ կհայտարարեմ, մինչ այդ պիտի խնդրեմ, որ շնորհակալություն հայտնենք մեր այսօրվա տասախոսին դոկտոր Բալայանին մեր զապողություններով, եթե կարելի է, ավասիկ։ Դոկտոր Բալայան, եթե գտեսնեք, խնդրեմ։ Ես էլ եմ գոհ շնորհակալ եմ այդ շփման համար, շնորհակալ եմ։ Խնդրեմ, շնորհակալություն ձեզ գրգին։ Իսկ մեր հաջորդ հանդիպումը հարկելի ներկաներ ավասիկ ներկայացնեմ տեղի պիտի ունենա մոտավորապես 1 ամիսի հետ, եթե ճիշտ թվականը գուզեք 19 հուլիսին։ Եվ մեր հյուր տասախոսը պիտի լա դոկտոր մեր հյուր տասախոսը պիտի լա դոկտոր Համո Սուկիասյանը, նյութ ունենալով Հայաստանի առաջին հանրապետությունը եւ եվրոպական միտքը։ Ավասիկ մեր հաջորդ հանդիպման թեման տասախոս դոկտոր Համո Սուկիասյան ազգային ակադեմիայի պատմության հիմնարկի ավագ գիտաշխատող։ Մինչև մեր հաջորդ հանդիպումը ցեզի պիտի մաղթեմ խաղաղ օրեր, ասպես ջերմ մթնոլորտ ամառը վայելենք, առայժմ ցտեսություն ձեր բոլորին։ Ցտեսություն։